Trec, Brașovă! En minne lumsastan seikel kasi hau vetan ska sapchkar ne sisti hau stava ane modik tray sa yel birjena ha trayans birjena karte narane Moskvich Magnishi mekhena, vorë voch mi tankarzhek GP-i het phoghel chi lini. Varped Vahanin taratsasharjanum bolore giten, bayts aravel lav tsanachumen ir 1000 tarva havatalim ngeroch'e 70-akanneri amenashkhegh amenatarbervogh mekhenan, vorë shurch 20 tari klini, zrutsaktsi susakhap chi arel, inchpes inkne asum, karitsel pindem. Desa gides dvor nasel srank shmeng. Handem gnem, dashtem gnem, yes gvatntes martem, mekhanzatr martem. Uj mekhenay et Poxim neanul ce am carat gnam e daștere. Să înțelegi că înz asme nu stavan să zada asme mai lavna să înțelegi că. Îmi mențin apet că jipe. Ճիշտ է, Ուստավահանի մեքենային տաքսու ցուցանակ է դրված, բայց դա էլ իր բացատրությունն ունի։ Ինքը տաքսիստ չէ, այդպես խորամանկությամբ գտել է ավելորդ այս ու այն կողմ չգնալու անմեղ ձևը։ Սա համարյա թե լենից են դրել, բանա դրել են։ Եթե չի լինեմ, դու շատ են ուտնանեմ։ Կլենտնին գիտեք, ասում են, վան ես ինչ տիղը տարին, բայց որ դրաս ալրեմ, չեն ասեմ, ես դով լավ եմ պացնեմ։ Ինչպես հարևան գյուղերից, այնպես էլ տարածաշրջանի քաղաքներից են գալիս Վարպետ Վահանի մոտ, մեքենան են ուզում հարսանիք տանեն, ու առանց սելֆի մելֆի էլ բաց չեն թողնում, դե ինչպես ասում են Facebook-ներում հայտնի ենք, կատակում է իմ զրուցակիցը։ Շատ գծմը պատահելա, կիրովականի մեջին են, ներքևներ գծի վրա ջպերով կաղնացրել են, մտիկ է նաև, նաև են դեսը դենը, աղբեր ջան ես ինչ լավնա, սիրունա, տուդա, սուդա և այլը։ Պատահելա, ու հետն է նաև կաղնացրել, ծախի արնենք, այլ չեմ ուզեմ, չեմ ծախը։ 30 տարվա տրակտորիստն ու գյուղատնտեսը առանց իր լավագույն ընկերոջ օրը չի պատկերացնում, ասում է միլիոներ տան չի վաճառի, իսկ ամեն մեկին էլ բախտ չի վիճակվում, Վարպետ Վահանի մեքենայով երթևեկել, նախ պետք է չափազանց կոկիկ և մաքրասեր, հետո էլ լավ մարդ լինել։ Ակուրատնի մարդ լի պաժալուստա թողնստի, եթե այնո իմ կնդիտի լինին, ինձ արդեն ամբողջը գիտի։ Պետրո ոճի մեքենա, որը բոլորի ուշադրությունն է գրավում, հիացնում իր արտաքինով, ինքն էլ կուրթանեցու հպարտ կեցվածքով, անվրդով երթևեկում է ճանապարհը չզիջելով, Lexus չէ, ինչ ուզում է լինի, իմա անտիկվար մեքենա է, վերջում էլ թանգարանի նմուշ է դառնալու, կատակով ասում է Վարպետ Վահանը։ Տրեք բարյուր, էտ ուր ես տան մետքարը, ցանքունը, քսի գյոլը։ Մանանավարոսյան, Դավիթ Թամազյան, Լուրերան Գյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։